8-ից խաղարկություն են մարդկանց համար, ովքեր խաղում են գտասամբ Evolve St. Louis սերվերում ու մազգանունը գրանցած այս սերվերում օրիգինալով։ Խաղարկվում է $100,000 8-ից։ Ինչ են կանում, կոմենտներում հենց հիմա իշնում ենք, գրում ենք մեր անունը ու ազգանունը, օրինակ Արտակ Տակի գծիկ օրիգինալ, եթե իհարկե դուք գրանցված եք այս սերվերում ու խաղում եք Sirius-ի հետ Evolve Samp։ Իշնում եք, կոմենտներում գրում եք ձեր անունը, ուղիղ 48 ժամ հետո ում կոմենտը ունեցավ ամենաշատ լայքը, ինքը թող գա, ասի Sirius ջան, ես հաղթել եմ, ես իրա $100,000 տամ, բայց ինքնը չասի, ես կնայեմ ովա, բայց դե ինքը գիտեք, ես սերվերում տենց է պիտի մոտիկ լինի, որ փողը կարանա ստաս։ Ես իմ հետ խաղացող մարդկանց մասներ խոսքը, ովքեր ուզում են ինձ միանան, համակարգիչը թույլ է, հոգ չէ, ապիսանյամ կա լինք, որտեղ գրածա քաշեն այս խաղը, համակարգիչները, այն ամենաթույլ համակարգիչներնը կարան քաշեն, ու կա նաև լինք, թե ոնց քաշեն հեռախոսները, iPhone-ները ցավոք սրտի չեն կարա, բայց ցանկացած Android կարա քաշի ու միանա Sirius-ին։ Ուղղակի հիշեք այս երկու բանը, քաշելու, քաշում եք, գրանցվելուց գրում եք ձեր անունը, Տակի գծիկ օրիգինալ, ու երբ որ արդեն մտնում եք սերվեր, մինչև ես կամ իմ սիմյայի զամեսիցելները գանձես ընդունեն, օրիգինալ գենք ֆեմիլի, անում եք այս կարևոր բանը, /MM, մտնում եք երկրորդ, մտնում եք 12-րդ ուպրավլինի պրոմոկոդը, ուտեղ գրում եք # Sirius, որը որ տալիս է $400,000, ես տեղ 4 level-ի admin եմ ու կարում եմ ավտոներ տպանեմ ու ինչ-որ մեռա բաներ կազմակերպենք, բոլորով հավաքվենք, խաղանք, խաղարկություններ անենք, նենց որ եթե դու մինչև ես պահը դեռ չես քաշելու, չես միացել ինձ, Ինֆերնուսի արև հիմա այդ պահն է, որ դու քաշես ու միանաս ինձ, ստեղ տենց շապատ չկա, որ մենք խաղարկություն չանենք, ես արդեն տարուց ավել խաղում եմ այս սերվերում, գոհ եմ իմ սիմիայից, իմ զամերից, իմ հետ բոլոր խաղացողներից, թե սերվերից, թե ադմիններից, այս սերվերը Bomb Online-ն ունի, չգիտեմ, Evolve-ի ամենալավ online-ով սերվեր է սա, ովշում բոլորիդ սպասում եմ ստեղ անպայման, իշտում ենք, լայքերը դնում ենք ու անպայման բաժանորդագրվում ենք Sirius Gaming ալիքին։ Կոմենտներում կարաք նաև առաջարկեք, թե Sampi ինչ տեսակի վիդեո դուք կուզեք տեսնեք իմ ալիքում։